Ովքեր վարչապետի թիկունքում խաղեր տալով ժողովրդին հուսախապ են անում, ինչպես վարչապետն է ասել, կաթիլ-կաթիլ կուտակվում է ու մի օր պայթում, այս անգամ հենց պայթելու է իրենց գլխին։ Մեր նվիրալների սքայլերը հստակ են, միշտ հավատարիմ ենք մնալու վարչապետին, ու թող ոչ ոք չմտածի, որ իրենենք ծրագրերը իրագործվելու է։ Մենք փայլուն լսողություն ու տեսողություն ունենք, նաև առողջ տրամաբանություն։ Թե ինչերի միջով է անցել ու անցնում վարչապետը, զգում ենք, կարիք չկա բարձրաձայնելու, ու այդ փշոտ ու քարքարոտ ճանապարհը հաղթահարում է միայնակ հանուն ժողովրդի ու ժողովրդավարության։ Վարչապետի թիկունքին, բացի դավաճաններից, նաև նվիրյալների մեծ բանակ է կանգնած, ովքեր դժվար պահերին կազմ ու պատրաստ սպասում են թեթև ակնարկի։ Պետք չէ չարաշահել ժողովրդի համբերությունը, պարոնայք, մի արեք։ Ժողովուրդը մեծ սիրով ու հարգանքով էր լցված բոլորիդ հանդեպ, բայց հիմա արդեն ըմբռնելի է ու կա ընդամենը մեկ մարդ, ով իսկապես նվիրվել է մեզ, և այդ մեկ մարդը Նիկոլ Փաշինյանն է։ Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Վիգեն Ծատրյանը։ Ամենաիրական լուրերը մեր ալիքում։ Հակոբ Բադալյանը գրում է կաթողիկոսի ծննդյան և կարևոր կոմունիկացիաների մասին։ Արցախի նախագահը շնորհավորական ուղերձ է հղել Գարեգին II կաթողիկոսին օգոստոսի 21-ին նրա ծննդյան տարեդարձի առիթով։ Որքան հասկանում եմ, այդ առիթով որևէ հաղորդակցություն չի եղել Հայաստանի նախագահի և վարչապետի հասցեից, համենայն դեպս նրանց պաշտոնական կայքերում և լրահոսում չի եղել տեղեկություն, որ շնորհավորել են ամենայն հայոց կաթողիկոսին։ Եթե շնորհավորել են այսպես ասած ոչ ֆորմալ, ապա առավել ևս հարց է առաջանում, թե ինչու չէր կարող լինել նաև ֆորմալ շնորհավորանք։ Այս գրառման ներքո տասնյակ հարյուրավոր, հազարավոր և հարյուր հազարավոր մարդիկ գուցե կարող են գրել, լավ են արել, չեն շնորհավորել։ Նա ինչ կաթողիկոս հանցավոր ռեժիմի ներկայացուցիչ է։ Հազարավոր և վստահեցնում եմ հարյուր հազարավոր մարդիկ էլ հանցավորության մեղադրանքներ են հնչեցնում վարչապետի մասին։ Բոլորը բոլորին հրճակում են հանցավոր, ամեն մեկը խորապես հավատում է իր մեղադրանքին ու գտնվում այն պաշտպանելու իր և ընկերների հարմարավետության գոտում, այս գոտին էլ պետության իրենց պրիզման է։ ՀԱԵ ինստիտուցիոնալ վարքագծի անհամարժեքության նախկին կառավարվող համակարգի հետ սերտաճությունը, ՀԱԵ առաջնորդի և այլ բարձրաստիճան հոգևորականների անհամարժեք վարքագծի դերի և այլնի խոսել են բազմիցս, բայց այդ ամենով հանդերձ կա հասարակական քաղաքական պետական համակեցության և հարաբերությունների ճարտարապետության բարդ խնդիր, որտեղ հարցերը պետք է լուծվեն չափազանց սառը գլխով և խորքային ռազմավարական պատկերացումներով։ Հոգևոր և աշխարհիկ իշխանության հարաբերության հարցը, հաշվի առնելով հայաստանյան և նաև հայության կյանքի մի շարք առանձնահատկությունները, այդ ճարտարապետության կարևորագույն ինստիտուցիոնալ հանգույցներից մեկն է։ Այստեղ հաղորդակցային ճգնաժամը հաղթահարելը հավասարապես թե Նիկոլ Փաշինյանի, թե Գարեգին երկրորդի պատասխանատվությունն է։ Իսկ մոտ 20 օրից Ղազախստանում տեղի է ունենալու համաշխարային հոգևոր առաջնորդների հավաքը, որին մասնակցությունը հաստատել է նաև Հռոմի Ֆրանցիսկո Պապը։ Կարծում եմ ավելորդ է խոսել համաշխարային քաղաքականության համատեքստում հոգևոր իշխանության ինստիտուտների դերն ու նշանակությունը անկախ ֆորմալ անջատվածությունից։ Բադալյանը նաև գրում է, շատերը կասեն, դե ինչ տարբերություն, նույն բանն է էլի, բայց կարծում եմ հանրային լսարանում ասված խոսքը պետք է լինի առավելագույնս ճշգրիտ, առավել ևս, երբ շատ հաճախ փոքր թվացող դետալներն իրականում կարող են ունենալ մեծ նշանակություն։ Օրերս լսում էի, բանախոսներից մեկը խոսում էր, որ հայկական երկաթուղին տվեցին Ռուսաստանին։ Չգիտեմ, իհարկե տվեցին, ասելով ինչ է հասկանում, բայց Հայաստանի երկաթուղին Ռուսաստանինը չէ, ռուսական ընկերությունը պարզապես ստացել է 30 ամյա հավաստագրման կառավարման իրավունք, ինչպես օրինակ Արգենտինայի մեր հայրենակից Էդուարդո Էրնեկյանը ստացել է օդանավակայանի 30 ամյա կառավարման իրավունք։ Նույն կերպ հայկական ատոմակայանն էլ չեն տվել Ռուսաստանին։ Ատոմակայանի առնչությամբ որոշակի ժամանակ Ռոսատոմին էր տրվել ֆինանսական կառավարման իրավունքը, բայց մի քանի տարի անց ռուսական կողմը ինքը հրաժարվեց նաև այդ իրավունքից։ Ըստ իս, սեփականության և կառավարման իրավունքների միջև տարբերությունը էական է և արժե, որպեսզի հանրային լսարանում երևույթների հանդեպ գնահատականները հաշվի առնեն այդ տարբերությունները։ Մի բան էլ, կարդում եմ լրահոսում, որ ԱՄՆ նախագահը հանձնարարել է Ուկրաինային ռազմական օգնության նոր փաթեթ տրամադրել։ Մտածում եմ, հանձնարարել է Ուկրաինային փաթեթ տրամադրել, լավ, պարզ է, բայց ում տրամադրի այդ փաթեթը Ուկրաինան։ Հետո իհարկե լուրի բովանդակությունից պարզ է դառնում, որ ԱՄՆ նախագահը հանձնարարել է իր ենթականերին, ոչ թե Ուկրաինային։ Հարգելի գործընկերներ, այդ դեպքում ավելի
ճիշտ չէ գրել ԱՄՆ նախագահը հանձնարարել է ռազմական օգնության նոր փաթեթ տրամադրել Ուկրաինային, այլ ոչ թե ԱՄՆ նախագահը հանձնարարել է Ուկրաինային ռազմական օգնության նոր փաթեթ տրամադրել։ Քրիստինա Վարդանյանը գրում է թշվառները Արցախը ծախեցին, Կերան Դավաճանն էլ մեր վարչապետը դարձավ։ Արցախցիները 7 դուռ մոմ գնան վառեն, որ Նիկոլ Փաշինյանը Արցախի մի մասը փրկեց, մեջը տներ է սարքում, որ վերջապես մարդավարի ապրեն, Թուրքի բաղնիկներից դուրս գան ու նորմալ տան մեջ ապրեն։ Սրանից հետո, որ Արցախցին մեր վարչապետին կվիրավորի, թող չնեղանա։ Բերձորի հեկերից մեկը դաշնակցականինն է, Լոքյանն էլ է մեջը, մյուսն էլ Արշավիր Ղարամանյանինն է, այդ մի քանի միլիոն դոլարանոց հեկերն առանց ապամոնտաժելու տրվում են Թուրքին, հարց է ծագում, իսկ ինչի դիմաց Արցախի գործիչ։ Ռոման Բաղդասարյանը գրում է՝ տարօրինակ կերպով 44-օրյայի հայաստանցի զինվորները գերի են ընկել Հադրութի շրջանում, առանց Հադրութի սպաների։ Եկեք Արցախի ԱԱԾ-ից հարցնենք, թե ինչու ձեր սպաները գերի չեն ընկել և ինչու ադրբեջանցիներից ոչ մեկին գերի չեք վերցրել։ Կարող եք չպատասխանել, որովհետև թողել եք զինվորներին և փախել։ Հադրութի շրջանում մենք թողել ենք 88 հայկական եկեղեցի և սրբավայրեր, աշխարհի հայերի 99.99%-ը նույնիսկ չգիտի 88 5 եկեղեցիների անունները։ Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանն ու Արցախի խորհրդարանի կեղծ պատգամավորները չգիտեն անգամ 5 եկեղեցիների անունները։ 30 տարվա ընթացքում Արցախի իշխանությունը ոչ մի կարգին ցուցանակ չի տեղադրել, եղածը ժանգոտված էր։ Երբ Իլհամ Ալիևը այցելեց Հադրութի շրջան, հերոստատեսությամբ այն ցույց տվեց և քահ-քահ ծիծաղեց։ Շատ Հադրութի սպաներ պատերազմի առաջին օրերին փախան և Արցախի սահմանին թողնելով անձնագրերը խոսք տվեցին վերադառնալ։ Արցախի ԱԱԾ-ն չի ուզում գործարուցի 11,000 փախած իր տղամարդկանց դեմ, թե այդքան դուխ չունի։ Աստված հոգնել է տեսնել բնական հարստությունների հանքերի և փայտի յուրացման այդ շրջանումը։ Աստված հոգնել է նայել, թե ինչպես են մեր զինվորները 30 տարի շարունակ սոված կանգնած ձեր դիրքերում, իսկ դուք Երևանի կենդանաբանական այգու գետաձիից ավելի գեր եք և ճարպոտ։ Աստված հոգնել է տեսնել, թե ինչպես եք օգտագործել զինվորներին և բնակիչներին Ստրուկի կարգավիճակում, և Աստված ձեզ քշեց այն հողից, որը նրան է պատկանում, և ոչ թե քեզ ու ադրբեջանցիներին։ Եթե դուք լկտիացել եք և ձեզ բռնակալ եք պատկերացնում, ապա ճիշտ են արել, որ իջեցրել են ձեզ երկնքից երկրի վրա։ Ափսոս միայն մեր անմեղ զինվորներին ու հերոսներին, ովքեր զոհվեցին հանուն ձեր հարստացման։ Քրիստինա Վարդանյանը գրում է՝ Աղավնոգյուղը կառուցել են Բեյրութի հայերի օգնությամբ, կազմակերպողը եղել է դաշնակցությունը։ Մասիս Ալեքսանյան անունով մեկը այդ հարցերն էր գլուխ բերում Արցախի իշխանությունների հետ միասին. Ինչու հիմա ՀՅԴ-ն միջազգային ատիաններին չի դիմում, ասի, որ կառուցել են ժողովրդի համար, հիմա նրանց դուրս են հանում այդ հատվածից, հիմա դաշնակցությունը փողոցում ներկա իշխանությունների դեմ է ցույցերանում, որպես ընդդիմություն, որը ծառայում է միայն Ալիևի շահերին։